Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, տողներ, ցայք հեռուստաընկերության եթերում տեսակետ հաղորդաշարն է, ես Լիլիթ Մուրադյանն եմ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված է, որ Հայաստանը ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն է։ Որքանով է այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին սոցիալապես պաշտպանված, թեման այսօր կքննարկենք մեր տաղավարում։ Տեսակետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ սոցիալական աջակցության Գյումրի երկու տարածքային բաժնի պետ Էդվարդ Բաղրամյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղրամյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Բաղրամյան, ինչ է իրենից ենթադրում սոցիալական պետություն եզրույթը առհասարակ։ Իմ կարծիքով կոնկրետ Հայաստանի Հանրապետության համար, այնինչ մեջբերված է սահմանադրության առաջին հոդվածով, պաստորեն մենք պետք է զգանք սոցիալական երկրում ապրող քաղաքացիների տարբերությունը մնացած բոլոր երկրների նկատմամբ, և սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում ապրող յուրաքանչյուր քաղաքացին ի սկզբանե ծնվելուց հետո նա գտնվում է պետության հոգացության ներքո, նա գտնվում է պետության խնամքի և աջակցության ոլորտում, այսինքն սոցիալական պետության բոլոր նմանատիպ երկրները զարգացած, որ իրենց համարում են առաջի կարգում դասվածներ, բնական իրենց մոտ սոցիալական խնդիրը բարձր բնութագրիչ է և բնութագրություն ունի որպես այդպիսին։ Այսինքն կոնկրետ Հայաստանի համար սոցիալական պետություն հասկացողությունը ոնց որ թե սկիզբ է առել և գնում ենք, այսինքն մենք պետք է հասկանանք մարդ անձի արժեքը և նրան տրվող բոլոր տեսակի սոցիալական օգնություններն ու ոլորտները իհարկե նաև։ Պարոն Բաղրամյան, վերջին տարիներին մշտապես ներդրվում են ծրագրեր, որոնք ծառայում են մարդու սոցիալական աջակցությանը, քաղաքացիներին սոցիալապես ապահովում են, առավել ևս բարդ է խնդիրը Շիրակի մարզում, որովհետև մարզը համարվում է սոցիալապես ամենախոցելի մարզը, ամենաաղքատ մարզը, և հատկապես սոցիալական ոլորտ ասելով մարզի բնակիչները հատկապես հասկանում են ընտանեկան նպաստ հասկացությունը, որը ծառայում է նրանց սոցիալական վիճակի որոշակիորեն բարելավմանը։ Չնայած վերջին տարիներին շատ և շատ ներդրումներ արվեցին, շատ և շատ փոփոխություններ արվեցին, որպեսզի ընտանեկան նպաստ համակարգը ծառայեր իր նպատակին, այնուամենայնիվ նոր կառավարությունը հայտարարեց, որ համակարգն այլևս իրեն սպառել է և փոփոխությունների կարիք ունի։ Ինչ կարծիք ունեք այս առումով։ Նախ պետք է հիշենք, ես ուզում եմ մտովի մեջբերում բերեմ նաև հետ անցյալի մասին, 99 թվականից սոցիալական նպաստի և ընդհանրական աղքատության ընդհանրական նպաստի մասին է խոսքը, որ տրվել է այդ համակարգը, վերցվել է փաստորեն օրինակը այլ պետություններից, և ցանկություն ենք ունեցել տարիների ընթացքում դա կիրառել, տարածել Հայաստանի Հանրապետությունում։ Ինքը բավականին ծավալուն ընդգրկուն համակարգ է, և ես իմ անձնական սակարծիքն է, որ յուրաքանչյուր պետությունում նմանատիպ ծրագիրը կարող է աշխատել, կարող է ունենալ դրական կամ բացասական արդյունք։ Ինչու՞, կոնկրետ Հայաստանի Հանրապետություն տարիների ընթացքում աղքատության դանեկան նպաստը, եթե հիշում եք, փոփոխությունների ենթարկվելով դարձավ արդեն ինքը պարզապես ընդհանրական նպաստ, ինչու՞, որովհետև աղքատության շրջանից համարվեց, որ դուրս ենք եկել արդեն, և սոցիալական օգնության այդ տեսակը շատ-շատ փոփոխություններով արդեն փոփոխված, համենայն դեպս նորից տեսնում ենք, որ ոնց որ թե չի կարող հասցնել այն օգնությունները տրվող և օժանդակությունները քաղաքացիներին, ինչու, որովհետև դա ունի իր պատճառները, ունի իր հետևանքները, և այդ առումով ես կուզենայի ասել, որ այստեղ շատ կարևոր է, թե քո երկրում ինչպիսի շահառուներ ունես և ինչի կարիք ունեն, այսինքն միայն ընտանեկան նպաստ դրամադրելով կարծում եմ, որ հարցի լուծում չի կարելի, հարցը սրանով փակել, ինչու, որովհետև կոնկրետ Շիրակի մարզում մենք բոլորս լավ գիտենք, որ կա զբաղվածության խնդիր, ունենք մեծ աշխատողների, չաշխատողների քանակ, որոնք հաշվարված են նույն ընտանեկան նպաստ համակարգում, և ցանկալի էր, որպեսզի, չնայած դա բավականին տարվել է, ես ուզում եմ հիշել մի թիվ, որ դեռևս 10 տարի առաջ մենք ունեցել ենք քաղաքում ավելի քան 20,000-ից ավելի նպաստառուներ, պետք չէ ասել, որ ոչինչ չի արվել, արվել է, նպաստառուների քանակը ներկայումս կազմում են ընտանեկան ունիում 7-ից 7.5 հազար ընտանեկան, 8,000
Այսինքն պատկերացրեք 20,000-ից իջել է եւ այստեղ տարբեր տեսակի խնդիրներ են, տարբեր տեսակի գործիքակազմ է կիրառվել, որովհետեւ հնարավորիներ այն ընդանիքները, որոնք կարելի է դիտարկել միջին, այսպես ասած, բարեկեցիկ խավի ներգաղացիչներ կարողանալ նրանց հանել դուրս և չտալ իրավունք ընտանեկան նպաստ ստանալու համար։ Կա վիճակագրություն, որ այն ընտանիքները, որոնք այլևս չեն օգտվում ընտանեկան նպաստից, օրինակ ձեր նշած թվերը բավական խոսուն են, նրանց վիճակը, սոցիալական վիճակը բարելավել է։ Արդյոք գուցե եւ արտագաղթի արդյունքում է այդ թվերը նվազել։ Խոսքը վերաբերվում է դեռևս 2007-8 թվականին, այսինքն նպաստ համակարգում ընդգրկված ընտանիքների մասին սոցիալական ծառայությունները չեն ունեցել տեղեկություններ տվյալ ընտանիքի անդամների վերաբերյալ աշխատողների մասին տեղեկատվություն, այսինքն դա դուրս է գտնվել ուշադրությունից եւ չի եղել այդ հնարավորությունը ճշտել, թե կոնկրետ քաղաքացիներից ովքեր են աշխատում եւ ովքեր ոչ։ Եթե հիշում ենք ավելի վաղ 2004-5 թվականին դեռևս սոցիալական քարտերի արդեն ներդրումով սկսվեց բացահայտվել նույնականացման խնդիրը, ինչու՞ն է կայանում, որ անձի մասին արդեն հավաքվեցին տեղեկատվություն, սա պետք է գիտենանք, որ նույնականացման սոցիալական քարտի արդյունքով է սկսվել ամեն ինչ։ Այսինքն կարողացանք ունենալ տեղեկատվություն անձի մասին, շատ-շատ արդեն տեղեկություններ, ոչ միայն աշխատել, չաշխատելու մասին, տեղեկություններ ավտոմեքենաների, անաց ձեռնարկատերերի, համանախագահ պատասխանատվության ընկերությունների փայատերեր լինելու մասին եւ նմանատիպ շատ-շատ հարակից բազաներ։ Մենք դրանց անվանում ենք հարակից բազաներ, մաքսազերծումներ, եւ ես ամեն ինչի կիրառման արդյունքում հաստորեն թվարկված 20,000-ի փոխարեն, եթե մենք այսօր ունենք 7-8,000 ընտանիք, հաստորեն սրա արդյունքն է, եւ որը նորից շարունակվելու է, կարծում եմ, եթե միջև այդ արդեն չեղավ նոր օրենք, նոր, քանի որ պատրաստվում է արդեն կառավարությունը, դուք ասացիք, որ նախապատրաստվում է դրան եւ կան տեղեկություններ, իհարկե, որ սպասվում է արդեն մեծ գլոբալ ավելի փոփոխություններ, հնարավոր է լինել նպաստի հաշվառման այլ կարգ, վճարման այլ կարգ, այնպես որ պետք է սպասել։ Այսինքն ձեր նշած սոցիալական քարտերի ներդրումը որոշակիորեն ոլորտը դուրս բերվեց Ստվերից։ Արդյոք կա այլ ընտրանք, որը կբացառի Ստվերը կամ գոնե կնվազեցնի կաշառքի, կոռուպցիայի հավանականությունը։ Գիտեք ինչ, սա խնդիր է, որ բոլոր ժամանակներում սոցիալական ծառայությունները ունեցել են այդ խնդրը, հետին ինչու՞ն է կայանում։ Նախ մարդը անձը ինքը պետք է հասկանա, որ չի կարելի այդ օգնության տեսակից օգտվել։ Բայց մենք կոնկրետ Գյումրիում ունենք մի զանգված քաղաքացիների, որոնք ուզում են պարտադիր օգտվել պետությունից տրված ցանկացած տեսակի օգնություններից, աջակցությունից։ Այսինքն նրա համար նշանակություն չունի, դա աղքատի համար է նախատեսված, դա սոցիալապես անապահովի համար է նախատեսված, դա չի նախատեսված մեքենա ունեցողի համար, դա չի նախատեսված կրպագում աշխատող անձանց համար, եւ նրանք փորձում են տարբեր տեսակի մեթոդներով, տարբեր տեսակի քայլերի դիմելով օգտվել այդ օգնություններից։ Այսինքն մեքենաները ձևակերպում է այլ անձանց անունով, փորձում են աշխատանքի ընդունվել չեք անցնելու արդյունքով։ Եթե ես, քանի որ արդեն այդ մասին ասեցի, դեռևս 2007 թվականու ներգայիս տարբերության մասին թվերի, եթե նախկինում թվարկված այդ աշխատողների ցանկը մեծ էր, եւ մենք այդ մասին մենք ամիջապես ինֆորմացիա ստացանք, որ քաղաքացիները կանանցված աշխատում են, թեպետ մեզ տեղյակ չեն պահել, ամիջապես դրան հաջորդեց մեկ ուրիշ քայլ։ Ինչն է, նրանք փորձեցին այլևս նորից շարունակել իրենց աշխատանքը, բայց ընդհանրապես դուրս եկան այդ գրանցման իրենց փաստորեն քայլից, այսինքն գործատուն փորձեց նրանց հետ մտնել կապի մեջ եւ նրանք չկարողացան հաշվարվել եւ մեզ տվեցին ավելնոտ նորից չարչարանք եւ այսպես ասած աշխատանք լրացի։ Պարոն Բաղրամյան, փորձը ցույց է տալիս, որ ինչքան ներդրում են մեխանիզմներ ոլորտը թափանցիկ դարձնելու համար, այնուամենայնիվ մարդիկ, քաղաքացիները գտնում են մեխանիզմներ օրենքը շրջանցելու համար, օրինակ
Դրա համար ոլորտը թափանցիկ դարձնելու համար ներդրվեց մեկ մեխանիզմ, որպեսի բոլոր այն նպաստառու ընտանիքները, որոնք ունեն վարկեր, բանկերում եւ ավանդներ, նրանք պետք է համապատասխան փաստաթուղթ ներկայացնեն։ Սակայն վերջերս օրենքը որոշակի փոփոխությունների ենթարկվեց, եթե չեմ սխալվում, առավել մանրամասն կարող եք ներկայացնել, ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Դրա կարիքը կար, ինչու՞, որովհետեւ այն քաղաքացիները, ովքեր բանկային գործառույթներ են ունեցել եւ չեն ունեցել դարապես, պարտավոր էր ընտանիքի չափահաս անդամը ներգրավել բանկային կառույցից, ցանկացած բանկից իր ունեցած վարկերի վերաբերյալ համապատասխան տեղեկանքներ։ Բայց քանի որ ընտանիքում կային հիվանդներ, կային ծերեր, թոշակառուներ եւ նույնիսկ նրանց համար շատ դժվար էր հաջողել բանկ, դրա համար օրենքի փոփոխություն տեղ ունեցավ։ Նախ ասեմ, որ դեռևս 18 թվականի փետրվարի 1-ին Կառավարությունը որոշեց, որ ընտանեկան նպաստի համակարգում գտնվող անձանց համար տանել հաշվառում, այսինքն քաղաքացիները պարտավորեն օգոստոսի 1-ից դեռևս 18 թվականի ներգրավեցնային համապատասխան տեղեկանքներ իրենց ունեցած վարկային միջոցների եւ ինչու՞ չէ նաեւ դրամական ավանդներ ունեցած կուտակումների մասին։ Խոսքը սովետական միության ավանդերի մասին չէ, ներկայումս էլ ունեն քաղաքացիներ, որոնք ունեն կուտակումներ և դրանից շահույթ են ստանում։ Մենք օգոստոսի 1-ից պահանջել ենք տեղեկանքները, մինչև մայիս ամիսը ներառյալ։ Հունիս ամսից աշխատանքները այլևս դադարեցվել են, չենք պահանջում տեղեկանքներ բանկային կառույցներից, ինչու՞, որովհետև արդեն վերջի ունեցած կառավարության որոշումով այս աշխատանքները դրվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և կենտրոնական բանկի վրա։ Նրանք միմյանց փոխանցում են քաղաքացու վերաբերյալ այդ ինֆորմացիան տեղեկատվությունը եւ հետագայում դա համադրվելով ներգրավում է սոցիալական ծառայություններ, աջակցության կենտրոններ։ Մենք արդեն որոշելու ենք, իմիջիալոց ասեմ, որ դրանից հետո առաջիկայում սպասվում է արդեն նոր որոշում, թե տվյալ քաղաքացիներից ովքեր են ունեցել ներդրումներ, ովքեր ունեն ներդրումներ, ովքեր ունեն վարկային գծեր, հոսքեր եւ ինչ կանի սահմանում մինչեւ ունենք ընտանիքներ, որ միջև երևի թե 200-300 հազար դրամի չափով նրանք յուրաքանչյուր ամիս այդտեղ այդ վարկեր են փակում։ Այսինքն խնդիր է առաջանում, թե ինչու հաշվին, եթե նա ընտանիքով ամբողջ ստանում է ընդհանրեն 40-50 հազար դրամ նպաստ։ Ո՞նց կարող է ընտանեկան նպաստ 40 հազար ստացող նպաստը 200 հազար ընդհանրեն թե վարկի մարում կատարել։ Դրա համար արդեն կառավարությունը որոշակի ցանցակ է սահմանելու, թե վերին շեմը ինչ կան է կազմելու տվյալ ընտանիքի համար, որովհետեւ մենք արդեն մանրամասն ուսումնասիրություն ենք կատարելու, ինչպես է մարում, որտեղից է մարում եւ համակարգող խորհուրդներ կան, այսինքն սոցիալական ծառայություններին կից հասարակական կարգով խորհրդին ներգրավելու է տվյալ ընտանիքի ամբողջ պատմությունը եւ ինքը համակարգող խորհրդի կազմն է որոշելու, թե թողնել տվյալ ընտանիքին նպաստ ստանալու համար կարող են աշխարհնակեր նպաստանալ, թե արդեն կասեցվում է եւ սա շուտով լինելու է։ Ըստ ցես պարոն Բաղրամյան, ընտանեկան նպաստ ծրագիրը ծառայում է իր նպատակին եւ իսկապես դրանից օգտվում են միայն անապահովները։ Եթե հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ կոնկրետ հենց ինչպես դուք բերեցիք այդ օրինակը, մարդիկ կարող են բանկերից տվյալներ ներկայացնել նրանց վարկերի հետ կապված, բայց նույն այդ քաղաքացիները կարող են այդ վարկերը ձևակերպել մեկ այլ մարդու անունով եւ այդպիսով օրենքը կրկին շրջանցել։ Չեմ կարծում, ինչու, որովհետև այստեղ նաև արդեն բանկային կառույցները ինենք պետք է հետևողական լինեն, այսինքն սա ոչ միայն սոցիալական ծառայությունների խնդիր է, սա ամբողջ պետության խնդիրն է։ Եթե կառավարությունը փորձում է ինչ որ կառույցը կառույց թարմացնել, ինչ որ կառույցից կառույցում հստակեցնել պարտականություններ, իրավունքներ, լիազորությունները, ուրեմն նրան աջակցող բոլոր կառույցները, գերատեսչությունները պարտավոր են մեկը մյուսին օգնելու, այսինքն կոնկրետ բանկային կառույցները այլևս պետք է չմտնեն նման հարաբերությունների մեջ։ Դա միևնույնն է, բացահայտելու։ Դա այնուամենայնիվ բանկերի գործառույթի մեջ է մտնում, դուք այդտեղ վերահսկողություն չունեք։ Չէ, իհարկե, բանկային կառույցները իրենք են որոշելու, որ քաղաքացուն տալ վարկ, որին չտալ, այս իրենց խնդիրն է, իրենց պարտականությունն է, բայց բացահայտելու դեպքում միևնույնն է, եթե դու նրան նպաստից զրկում ես, քաղաքացին ինքը հստակորեն արդեն մեկնաբանում է, որ այդ ավանդը իրեն հետ կապ չունի, վերծված վարկի հետ առնչություն չունի, իր հարազատինն է, իր բարեկամն է, միևնույն է, դա բացահայտվելու է։ Եթե դու իրան ինչ-որ բանից զրկում ես, իր ընտանիքի միակ եկամուտն է դա։ Մենք շատ դեպքեր ունեցանք այս ընթացքում, այսինքն քաղաքացիները իրեն կարողացան մեկնաբանել, պատճառաբանել, որ
ճիշտ է, ունեն վարկեր 2-3 հազարով ամենամիս, բա հարցնում ենք, ինչպես եք մուծում տա։ Ու հարևանը բարեկամ իր փոխարեն կատարում է համապատասխան մուծումներ։ Սա բացահայտելու է, միանշանականում է։ Պարզապես սա խնդրանք, որպեսզի այլևս նման տիպի գործարքներ չլինեն, որի կարիքը չկա, կարծում եմ։ Պարոն Բաղրամյան, ընտանեկան նպաստ համակարգում կա կոռուպցիա։ Կոռուպցիա միշտ եղել է։ Սրա համար պետք է ընդամենը, ես ավելի շատ ոչ թե կոռուպցիայից եմ ուզում խոսել, մենք ուզում ենք ներկայացնել գործիքակազմը, որ ամեն ինչ իսպար վերացնել, իսկ սրա համար հետևողական բոլոր ժամանակներում իմ բոլոր համեմատությունները դերևս 99 թվականից մինչև այսօր, այսինքն եթե մենք ասում ենք 20,000 նպաստառուից, այսօր մենք թողել ենք ընդամենը 7-8,000, սա ինքնին այդ աշխատանքի արդյունքն է, սա նորից է նվազելու։ Ինչու, որովհետև կառավարությունը մեզ հետ համատեղ, մեր առաջարկություններով կարողանում է գնալ այն քալին, որ նվազեցնել, հստակեցնել, կոնկրետ որոշել դրա կարիք ունեցող անձանց և միգուցե դրա գումարը կմեծացվի։ Ես ուզում եմ մի հատ շատ թարմ օրինակ բերել, որ մեր երիտասարդների մոտ ընդունված է, չգիտեմ ինչու, չեն զաքսավորվում։ Խնդիր կա այստեղ։ Սա նախ և առաջ խոսենք նրանից, որ չկա ԶԱԿՍ, այստեղ նաև ընտանիքի համրության մասին պետք է։ Հրա դեր նպաստը դա ժամանակավոր բնույթ է կրում։ Բայց չէ, որ երիտասարդները ամուսնությունը առաջի հերթին մենք հեռու գնանք շատ տարիներ առաջ։ Ընդունված կարգ է, ավանդույթներից մեկն է եղել, որ նոր զույգերը, մեր ծնողները, մեր տատերը, պապերը առաջի քայլով դա իրենց ամուսնությունը ամրագրել են համապատասխան փաստաթղթով։ Բայց մեր երիտասարդները ընդհակառակը մտածում են չգնալ ԶԱԿՍ և հանդես գալ միայնակ մայրեր, հանդես գալ իրենց ունեցած երեխաների համար հայրության ճանաչման փաստաթղթեր։ Եվ այս ամեն ինչը արդոնություն է տալիս, այս ամեն ինչ իրավունք է տալիս նպաստ ստանալու համար, իսկ սոցիալական աջակցության կենտրոնները կներեք, բայց բոլորի հետ չէ, որ կարող է տանել համապատասխան աշխատանք։ Սա մեր ամենախոցելի խնդիրներից մեկն է, և նմանատիպ շատ-շատ խնդիրներ ունենք, և այդ կոռուպցիան նաև ծնում է նմանատիպ խնդիրներից է գալիս։ Օրինակ, մենք ունենք ընտանիքներ, մենք շատ լավ գիտենք, որ ունեն մեքենա, օգտագործում են անձնական օգտագործման մեքենաներ, բայց դրանք ձևակերպված են հարազատների, տատիկների, պապիկների, չգիտես ում անուններով։ Եվ եթե մենք փորձում ենք բացահայտել, այստեղ անմիջապես իրենց պատասխանը կա, թե մեքենան իրենց է, չէ, իրենք ընդամենը օգտագործում են եւ այլ եւ այլ։ Պարոն Բաղրամյան, վերջին շրջանում ունեցանք մեկ դեպք Հայաստանում, երբ հուղարկավորության նպաստից մեկ անձը օգտվել էր 169 անգամ։ Իսկապես աբսուրդ երևույթ է, երբ դիտում ես, որ սոցիալական ոլորտում կարող այդպիսի կոռուպցիա լինել։ Պարզ է, որ կոռուպցիայի առաջին օղակը, շղթայի առաջին օղակը հենց քաղաքացին է, իսկ ով է այդ շղթայի շարունակողը, պետական պաշտոնյան, ով է միջնորդում այս սխեմայի կառուցմանը։ Չէ, երևի թե պաշտոնյան սրա հետ կապ չունի, պաշտոնյան ընդամենը շարունակողն է, այսինքն ինքը համակարգն է երևի թե սխալը առաջի հերթին։ Օրինակ, ընտանեկան նպաստում հնարավոր չէ, որ նույն քաղաքացին, նույն ընտանիքը ստանա ենթադրենք տարբեր բնակավայրերից ընտանեկան նպաստ։ Գյումրի երկու սոցիալական ծառայությամբ հաշվառված ընտանիքը չի կարող ամբողջ Հայաստանում ինքը ուր որ գնա, որտեղ որ ունենա ենթադրենք թե թեգուս գրանցում, համ Գյումրիում, համ Մեղրիում ենթադրենք օրինակի համար, նա չի կարող երկու տեղում ընտանեկան նպաստ ստանալ, ինչու, որովհետև հաջորդ ամսին ամիջապես դա բացահայտվում է, այսինքն մեր ծրագիրը ունի այն հնարավորությունը, որ տվյալ անձին կարողանում է գտնել տարբեր բնակության վայրերում։ Ձեր ասած խնդրի վերաբերյալ կոնկրետ ինքը ծրագրի, այսինքն բնակավարի այստեղ դեմքերի փոփոխությունը կապ չունի, այսինքն տնօրենը թույլ է տվել, հաջորդ տեղ եկավ, կարող է անել, կարող է չանել, այստեղ անձի պաշտոնյայի խնդիր չէ, ինքը բնակավարի ավելի շատ։ Այսինքն չարաշահումների ձեռք մնալու համար պետք է պարզապես սխեման փոխել եւ վերանայել։ Այո, կարծում եմ, որ մեկ հանգամանքի մասին եմ ուզում խոսել, մենք վերջին տարիներին մեր կառավարությունը գնում է այն ուղղությամբ Շիրակի մարզու եւ Գյումրու հետ կապված, որ Գյումրին պետք է ազատել տնակներից, բայց սրան հակառակ նպաստարու կարող են դառնալ այն ընտանիքները, կամ որոշիչ կարող է դառնալ նրանց նպաստ ստանալ չստանալու հանգամանքը այն պայմանով, եթե նրանք բնակվում են տնակներում։ Մենք բազմաթիվ դեպքեր գիտենք, երբ ընտանիքը հրաժարվել է բնակարանից, վաճառել է իր
բնակարանը տեղափոխվել է տնակ, որպեսզի նա ընտանեկան նպաստամակարգից օգտվի։ Դրա հետ կապված կառավարությունը մեկ որոշում կայացրեց, պետք է այն ընտանիքները, որոնք բնակարանը վաճառում են եւ տեղափոխվում են տնակ, նրանց հասցեավորումը այլ ձևով է կատարվում։ Ինչպես է նրանց հարցը կարգավորվում։ Կոնկրետ Գյումրիի համար դա բավականին խոցելի խնդիր է, ինչու, որովհետեւ տնակային ավաններ մեր տարածաշրջանում է ամենաշատը, կոնկրետ Շիրակի մարզում, եւ այստեղ տնակների շարժը իրոք ճիշտ է տալիս է իրավունք որոշակի չափով մասնակիորեն ստանալ ընտանեկան նպաստ։ Այսինքն անօթևանի համար դա բավականին բարձր միավորներ է տալիս, եւ եթե գիտեք, ընտանեկան նպաստ ինքը պալային համակարգ է, թվերից բաղկացած կառույց է դա։ Աստորեն ընտանիքը, որոնոր լինելով անօթևան, ստանում է նպաստ, ստացավ նոր բնակարան, հիմնականում նրանք զրկվում են ընտանեկան նպաստի իրավունքից։ Հետ էր վերադառնում, վաճառում էին տունը տարբեր պատճառներով, ամեն մեկը ունի իր պատճառը։ Հետ է վերադառնում նորից տնակ, եւ այստեղ ձեռք բերելով ընտանեկան նպաստի հնարավոր է, դրանց մի մասը ձեռք է բերում նորից ընտանեկան նպաստի իրավունք։ Սա եւ արվեց կոնկրետ որոշում է ժամանակավոր կացարանում, դա 2018 թվականի ապրիլ ամսվա համապատասխան որոշումով է կասեցվել, որ այլևս ժամանակավոր կացարաններում հաշվառում չի կարելի կատարել։ Ընդամենը նշվում է նրա հարակից փողոցների անուններից մեկը։ Ենթադրենք Վազգեն Սարգսյան։ Այսինքն նրա հարևան ժամանակավոր կացարաններում այնտեղ 14, 2014, 15, 17 ենթադրենք, այլևս չի նշվում։ Սա ինչ որ ցևի դրական ազդեցություն է թողել արդեն։ Այսինքն քաղաքացիներ իրենք հասկանում են, որ հետ վերադարձի ճանապարհ չկա այլևս։ Միևնույնն է, եթե իրենք ուզենան հետ վերադառնալ այդ տնակը, տնակում նորից վերահաշվառվեն անձնագրային բաժինը, այսինքն ոստիկանությունը համապատասխան թույլտվություն այլևս չի տալիս, եւ դա արդեն շուրջ մի տարի է, ես սա համարում եմ տեղին նույնիսկ ինչ որ ցևով նաեւ ուշացված որոշում։ Դա մեր Գյումրիի համար շատ անհրաժեշտ էր, այսինքն մենք շատ լավ գիտակցում էինք, գիտեինք, որ կա նման երևույթ, բայց դրա դեմն առել հնարավոր չէ, ինչու, որովհետեւ պետական նպաստների մասին օրենքով շատ հստակ ասում են, որ քաղաքացու եթե ունեցած գրանցումը եւ բնակության վայրը համապատասխանում է, սոցիալական ծառայությունները պարտավոր են իրի նկատմամբ տանել հաշվառում։ Մենք չենք կարող առարգել, որ դուք մի անգամ գնացել նորից հետ եք վերադարձել, դա մեզ այլևս չէր հետաքրքրում, բայց սրանով դա բավականին արդեն հոսքը իջեցրել է, կարող եմ ասել նույնիսկ իսպար։ Մենք այս պահին կոնկրետ երկար ժամանակ է, ես չեմ հիշում, համենայնդեպս ժամանակավոր կացանից հետ վերադարձած ընտանիքներ, որոնք նորից հետ են եկել։ Ես միանգամից, եթե թույլ կտաք, մի շատ կարևոր խնդիր է, քանի որ եկամուտներից խոսեցինք, կառավարության վերջին որոշումներից մեկը շատ հետաքրքիր կարևոր բան է այստեղ, քանի որ Գյումրիի համար յուրահատուկ է, ինչ առումով, որ մենք որոշել ենք չենք ուզում աշխատել, մենք ուզում ենք անպայման օգտվել ընտանեկան նպաստից, մենք ուզում ենք օգտվել օգնություններից, աջակցություններից, բայց օգտվեք, ոչ մեկին էլ դա արգելված չէ, բայց պետությունը վերջին ժամանակները, հատկապես վարչապետի խոսքը կար այդ մասին, որ անհրաժեշտ է, որպեսզի որոշակի գումար ստացող ընտանիքներին չզրկել ընտանեկան նպաստի իրավունքից։ Ուրեմն պետք է ասեմ, որ ոչ միայն գումարի չափը, այլև արդեն կոնկրետ աշխատանքի տեսակներով է սահմանվել թեմը։ Մոտավորապես 50-ից 60 աշխատանքի տեսակներ կան, որոնք սեզոնային աշխատանք են այլևս դրանք համարվում, եւ քաղաքացիների աշխատանքը գրանցվելը ոչինչով չի խանգարելու իրենց նպաստ ստանալու։ Օրինակի համար ասեմ, ենթադրենք սրճարանների, սննդի օպեկների աշխատանքը սեզոնային, ենթադրենք սրճարանները, որոնք ամառային սեզոնում են աշխատում, այսինքն նրանց համար ցանկացած աշխատողի համար դա համարվում է սեզոնային աշխատանք, եւ նա կարող է գրանցվել, հաշվառվել։ Միշտեր նախինում նրանք խուսափում էին, այսինքն չհաշվառվելու, բայց եկամուտը ստանալով նաև նպաստը։ Հիմի կոնկրետ մենք բացահայտ ասում ենք, գնացեք, գրանցվեք, հաշվարվեք, եւ դուք ձեր նպաստը կարող եք ստանալ։ Այսինքն երկու խնդիր է լուծվում, մի դեպքում տնտեսվարողը կարող է իր աշխատողին ստվերում չպահել, նա գրանցված աշխատող լինի, մյուս դեպքում արդեն տվյալ աշխատակիցը կարող է իր ընտանեկան նպաստ համակարգից օգտվել։ Պարոն Բաղրամյան, մեկ հակասական երևույթի մասին եմ ուզում խոսել, X ընտանիքը, որը օգտվում է ընտանեկան նպաստ համակարգից, նրան տալիս են
այդ նպաստը, որպեսի նրա սոցիալական վիճակը փոքրինչ բարելավի, եւ նա աշխատանք լինելու դեպքում, երբ պետք է նա վաստակի այնքան աշխատավարձ, որքան որ իր ընտանեկան նպաստն է, նա հրաժարվում է այդ աշխատանքից, որովհետեւ գիտի, որ հենց այդ գումարը մուտք գործեց իր բյուջեն, նա զրկվելու է ընտանեկան նպաստից։ Արդյոք սա արդեն մարդկանց մեջ հոգեբանական որոշակի խեղում չի առաջացնում։ Իհարկե, դա կոնկրետ իմ ասած սեզոնային աշխատանքի շարունակությունն է, կոնկրետ ձեր հարցը, դրա համար կառավարությունը արդեն գնաց այդ քայլին։ Եվ վերջի վերջո բոլոր դեպքերում ամուսիններ երեխաներով, որոնք չաշխատելու դեպքում կարող են նպաստ ստանալ եւ զուգահեռաբար չգրանցված աշխատանք կատարել։ Այսինքն դիմել ամեն ինչի, որովհետև իրենք օգտվեն ընտանեկան նպաստի իրավունքից։ Եվ սա ոչ միայն ընտանեկան նպաստի իրավունք է տալիս, իրենց տալիս են նաև բազմաթիվ ծառայություններից օգտվելու համար։ Երեխաների առաջին դասարան հաճախելու գումարումն ենք մենք հավանաբար գիտեք։ Ունենք բժշկական ծառայություններից օգտվելու անվճար օգնություններ են ստանում ուսանողներ, եթե ընտանիքում կան եւ նրանք նպաստառու են համարում։ Այսինքն պետական մի շարք ծառայություններից օգտվելու իրավունք է տալիս, եւ դրա համար ինքը իր տեսակով ցանկալի է, որպեսզի կնվեն այդ համակարգում։ Դրա համար կառավարությունը այս պահին կոնկրետ ենթադրենք, օրինակի համար ասեմ, առողջապահական հիմնարկների համար չէ, ոնց որ թե հիմա նախագիծ է նախապատրաստվում, այլևս 30 բալից ավել ունենալու հանգամանքը պարտադիր չէ։ Այդպես շատ հիվանդության տեսակներ բոլորի համար տալիս է արդեն իրավունքներ, որպեսզի նրանք կարողանան օգտվել անվճար բուժօգնությունից։ Չեք կարծում, որ կոռուպցիայի հիմքում դա է դրված, որովհետև քաղաքացիները, որոնք ծնվել են, հավասար իրավունքներով քաղաքացիներ ծնվել են, մեկ ընտանիքը օգտվում է այդ համակարգից, նա չի օգտվում ոչ մի օգնությունից, պետության կողմից առաջարկվող ոչ մի աջակցությունից, բայց մյուս երեխան, որը ծնվել է համեմատաբար ապահով ընտանիքում, այսինքն ում ծնողները ձգտում են, աշխատում են, որոշակի մինիմալ շեմը կարողանում են հաղթահարել, նրանք չեն օգտվում ոչ մի աջակցության ու ապահով հովության ծրագրից։ Այս դեպքում դուք այս համակարգը որքանով եք արդարացի համարում։ Որովհետեւ հարցի պատասխանը ստանանք, ես կարող եմ ուղիղ հարց տալ։ Դուք կցանկանայիք ընտանեկան նպաստ համակարգում դինել։ Երբևէ չեմ եղել, ինքս չեմ պատկերացնում։ Չեմ պատկերացնում եւ չեք էլ ուզենա հավանաբար։ Այսինքն դա նախատեսված է մի խմբի համար, ով ի վիճակի չէ հնդրել աշխատանք, ունենալ աշխատանք, ձեռք բերել աշխատանք և ապրել։ Այսինքն սա նախատեսված է այն ընտանիքների համար, որոնք որ նախատեսված քայլերը չունի։ Այսինքն նա ի վիճակի չէ, չունի մասնակցություն, չի կարող ունենալ կոնկրետ Գյումրիում նախատեսված աշխատանքների մի շարք ծառայություններից օգտվել։ Նա ենթադրենք մասնակցել է որի պահանջը չկա այսօր աշխատաշուկայում։ Այ խոսքը սրա մասին է։ Մենք բոլորս պետք է, այսինքն այստեղ գիտակցական խնդիր կա, գիտակցությունը պետք է քաղաքացու հասնի այնքան, որ ինքը չօգտվի այդ նպաստից։ Նպաստը թողնի իր հարևանին, իր ծանոթին, բարեկամին, որը չունի նմանատիպ միջոցառումներ կամ առավելություններ։ Ինքներդ անմիջականորեն շփվում եք նպաստացող ընտանիքի անդամների հետ։ Մենք այսօր այդ իրավիճակին հասել ենք, այդ գիտակցությանը հասել ենք։ Ինչ որ չափով, այո, պատկերացրել եք։ Ինքնին խոսքերը թվերը խոսում են, այսինքն 20,000-ից հասնել այսօր Գյումրիում 7-8,000 խոսում է դրա մասին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն Բաղրամյան, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ տեսակետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եի սոցիալական աջակցության Գյումրի 2 տարածքային բաժնի պետ Էդվարդ Բաղրամյանին։ Տեսակետ հաղորդաշարներ եթերում, ցտեսություն, կհանդիպենք։ Տեսություն, շնորհակալություն։